Բարև ձեզ, հարգելի հեռուստադիտողներ, Ֆակտեր TV-ում հյուրընկալել ենք լրագրող Անի կենտրոնի հիմնադիր Թադ Հուլակոբյանին, ողջույն։ Ողջույն։ 44-օրյա պատերազմից հետո արդեն 5-րդ անգամ խորհրդանական ընդդիմությունը տարբեր առաջնորդների գլխավորությամբ իրականացրեց շաբաթներ, միգուցե ամիսներ շարունակ հակաիշխանական պայքար, բայց 5-րդը եւս նախկինների ճակատագրին արժանացավ, չփոխվեց Փաշինյանը, դա էր հիմնական նպատակը, թեև լոզունգները բավականին գայթակղիչ են՝ փրկել հայրենիք, հայրենասիրություն, փողոցներում սա ամենուր կարելի էր լսել։ Ինչու է անհաջողություն ունենում ընդդիմությունը Փաշինյանին հերացնելու հարցով, այն համատեքստում, երբ որ Փաշինյանի դեմ միլիոնավոր մեղադրանքներ են հնչում, դեռ չմտնենք որն է ճիշտ, որը սխալ։ Մի քանի պատճառներ կան, ասելու թե ինչու հայրենի ընդդիմությունը չի կարողանում հաջողության հասնել, բայց նախապես ուզում եմ ասել, որ այս վերջի, որ անվանում են սրբազան շարժում, չէ՝ Տավուշը հանուն հայրենիքի, սա հավանաբար ամենամարդաշատն էր, գոնե, բայց ինքը իհարկե կարճ տևեց, ամենամարդաշատներ, մի շար գործոններ հաշվի չեն առնվում, որ օրինակ մի ամենակարևոր բաներից մեկը, որ մարդկանց չեն կարողանում փողոց դուրս բերել, դա Նիկոլ Փաշինյանի հետ պատերազմի մեջ մեղքը նաև, պատասխանատվությունը նաև նախկին իշխանությունների վրա չդնելու այդ բանն է, այդ չեն կարողանում համոզել, որ մեղքը միայն Փաշինյանինն է, դա եք ասում։ Չէ, ուզում եմ ասեմ, որ իրենք միայն Փաշինյանի վրա են մեղքը դնում։ Իսկ հայ հանրությունը հավանաբար ուզում է ավելի շատ մեծ պատկեր տեսնել։ Իսկ օրինակ Սերժ Սարգսյանը մեղավորություն ունի, թե չունի։ Իսկ Ռոբերտ Քոչարյան ունի, թե չունի։ Լևոն Տեր-Պետրոսյան ունի, թե չունի։ Ես հիմա չեմ ուզում թիրախավորեմ մարդկանց, գործիչներին, բայց պետք է ամբողջական բանի մեջ նալ։ Եվ ավելին, Ռուսաստանը էս հարցում մեղավորություն ունի, թե չունի։ Բազմաթիվ են պատճառները, եւ նաեւ ֆունդամենտալ բաներից մեկը, որ անհաջողության փողոցային պայքարը պայքարով հեշտ չի լինելու հասնել Փաշինյանի իշխանազրկմանը, որովհետեւ Փաշինյանը ինքը փողոցում ուժեղ է, ինքը լավ գիտի ինչ է փողոցը, եւ այդքան էլ հեշտ չի լինելու։ Էլի կարելի է գործոններ նշել, թե ինչու հաջողության չի հասնում, եւ ես մի առիթով նշել եմ, Ռոբերտ, որ Նիկոլ Փաշինյանի հիմնական դաշնակիցը ոչ թե ԿՊԱ-ականներն են եւ ընդհանրապես այս բաներն են, քաղաքական թիմն ու մերս քաղաքական թիմն է, կամ այսպես ասենք, ամբողջությամբ այս վարչական ապարատը, սկսած նախարարություններով, իրենց ընտանիքներով, ոստիկանություն բանով, Փաշինյանի ամենամեծ ընդրազանգվածը այդ մարդիկ չեն, կարող է իրանքել են։ Փաշինյանի ամենամեծ ընդրազանգվածը այն մարդիկ են, ովքեր պատերազմից հետո լուրջ դասեր են քաղել եւ չեն ուզում լսել նոր պատերազմի մասին։ Սրան այս խմբին ես անվանում եմ լուր մեծամասնություն, որոնց կարծիքը գուցե չի հնչում, որը մեկը դուրս չի գալիս, ասում, որ այ Փաշինյան ճիշտ է անում, որ սահմանազատում է սկսում, բայց եկեք միասին գնանք գյուղերով, պարտադիր չի Տավուշի գյուղերով, ես Տավուշում զարմանալի բան եմ հանդիպում, մարդիկ ասում են, երբ է սկսելու մեր մոտից այս պրոցեսը, այսինքն Փաշինյանը զգում է ժողովրդի շնչառությունը, իսկ ընդդիմությունը չի զգում ժողովրդի շնչառությունը։ Եկեք հասկանանք, որն է տարբերությունը։ Ես մի ասեմ մի տարբերություն, մի կարևոր տարբերություն ասեմ։ Այո, ինչու է։ Օրինակ, ոսկեպարով Արցախ ձևակերպումը Հայաստանի բնակության մեծամասնության համար անհասկանալի է։ Թե հասկանալի է, դա պատերազմական տրամաբանությամբ է, այդ պատճառով էլ մարդիկ չեն ուզում սպասարկել եւ մասնակիցը դառնալ այդ ծրագրի։ Չէ, մարդիկ զգում են, որ դա անհնար բան է։ Մարդիկ վերադարձել են ռեալ դաշտ են վերադարձել։ Մարդիկ տեսել են պատերազմ, մարդիկ տեսել են արհավիր, եւ մարդիկ հասկանում են, որ նախկին գոլոզումներով դու չես կարող քաղաքական դիվիդենդներ շահել, կամ ավելի պարզ ասեմ, եթե նախկինում Ղարաբաղը եւ ընդհանրապես Հայդատը նաեւ հայոց ցեղասպանությունը գործոն էին մարդկանց փողոցներ դուրս բերելու համար, դրանք այլևս գործոն չեն, կարող եմ ասել, նույնիսկ հակագործոն են։ Ես ոչ պոպուլյար բան եմ ասում,
հա դու այսօր չես կարող ուրեմն Ղարաբաղը փրկելու անվան տակ, այլևս մարդիկ փոզ դուստեն ապազգային է դարձել հայ մարդը, դե այդ բնորոշումը չեմ ուզում տալ ապազգային է, թե չէ ավելի ճիշտ իրատես է դարձել, ինքը հասկանում է ինչն է հնարավոր եւ ինչը հնարավոր չէ, հասկանում եք, էլի բազմաթիվ են գործում եւ նաեւ հնարավոր բարի նշանակությունը հասկանալու համար, դե այդ մասին ես անընդհատ եմ ասում, իհարկե, այսինքն էսպիսի աղետեր պետք որ հասկանայինք, որ պետք չէ ամեն ինչ առասպելացնել, միֆականացնել եւ դրանցով ապրել, եւ ուրիշ մի բանը, մի շատ կարեւոր բան եմ ուզում ասել, որ Բագրատ Սրբազանին չհաջողվեց դա անել, Բագրատ Սրբազանին ոչ միայն չհաջողվեց ուրեմն իր կապը ցույց չտալ նախկին իշխանությունների հետ, այլ Բագրատ Սրբազանը ինքը գնաց Սերժ Սարգսյանի մոտ։ Հիմա ես կրկին չեմ ուզում ասել, որ Սերժ Սարգսյանը բոբոյա, ասենք Նիկոլ Փաշինյանը հրեշտակ է, բայց այս հանրության մեջ ձևավորված կան որոշ կարծրատիպեր, որոշ ընկալումներ գուցե, որ օրինակ նախկինների անունը չեն ուզում լսեն, ու հիմա դու գնում ես նախկինների մոտ, դա քեզ ի՞նչ է տալիս։ Ես կարծում եմ, այստեղ էլ շատ կարևոր բան կա։ Դա արդեն առանձին խոսակցության թեմա է։ Եթե այդպես է, ապա ռեսուրսներ, ապա ինչու պետք է Բագրատ Սրբազանին հաջողվեր, եթե չհաջողվեր, հենց այդ ռեսուրսներ ունեցողների նախկին պայքարների ժամանակ։ Որովհետև Բագրատ Սրբազանը նախկին չէր իր դասական իմաստի մեջ, իսկ այդ նախկինները հենց նախկիններն են։ Դե հա, բայց այդ կապը այնքան ակնհայտ դարձավ, որ այլևս նաև Բագրատ Սրբազանը դա չթաքցրեց եւ դա աշխատեց ընդդեմ իրեն, այսինքն ջանքեր չթափվեցին, որ այն մեծամասնությունը, որոնք դժգոհ են Նիկոլ Փաշինյանից, նրանցից ես չգիտեմ գոնե չասեմ մի մարդ, բայց հազարավորները չմիացան այս շարժմանը։ Մի հետաքրքիր նյուանս կա, Նիկոլ Փաշինյանի օրոք է տեղի ունեցել 44 օրյան եւ այդ արդյունքը նոեմբերի 9-ը ինքն է ստորագրել։ Դա պատմության բոլոր դասագրքերում գրվելու է։ Մեկնաբանությունները կարող են լինել այլ, հա, Քոչարյանի ժամանակ լավ չզինվեցինք Սերժ Սարգսյանը, բաց թողեց հնարավորությունը Տեր Պետրոսյանը, պետք է ճնշել այդ հեղաշրջումը եւ մեկնաբանությունները, բայց դրանով հանդերձ Փաշինյանը վերցրեց խաղաղության օրակարգը։ Այլ հարց է, ինքը կարողանում է սպասարկել, ունակ է, լավ բանակցող է, վատ բանակցող է, ունի կարմիր գիծ կամ չունի, կարողանում է պաշտպանել թե չէ, բայց այսօր մեր քաղաքական դաշտում այդ խաղաղության դրոշը, ինչքան էլ աբսուրդային չթվա, վերցրել է պարտված ղեկավարը։ Մեր ընդդիմությունը, խորհրդանական ընդդիմությունը հաղթանակի դրոշն է ուզում վերցնել, իսկ հաղթանակ կարող է լինել մի պատերազմով, չէ՞, ասենք, երբ որ մենք ուզում ենք Արցախ վերադառնալ, ոչ Ռուսաստանն է մեզ համար գյանջավ ճանապարհ բացելու կամ Լաչինով, ոչ էլ Ամերիկան ու Ֆրանսիան, պարզը պատերազմով պետք է լինի, ոչ էլ ՄԱԿ-ի ինչ-որ փաստաթղթով։ Միգուցե Փաշինյանը ճիշտ է, այսպես ասենք, դիրքավորում է ընտրել եւ կարողանում է հանրությանը համոզել, ձեզ համոզել է։ Ինձ համոզելու խնդիր չկա այստեղ։ Իմ դեպքում կոնկրետ եւ այսպիսի խոսակցությունների ժամանակ ես առաջնորդում եմ ոչ թե համոզել կամ լավի ու վատի խոտիրա, սա հնարավորն ու անհնարինի խնդիր է, այսինքն հնարավոր է խաղաղություն, թե հնարավոր չէ, հնարավոր է պատերազմով հասնել հաջողության, թե հնարավոր չէ, այսպես պետք է դատել եւ ոչ թե ով ինչ է ասում։ Ես այսօր տեսնում եմ, որ օրինակ շատ հարցերում Փաշինյանի կառավարությունը անում է քայլեր, ոչ թե նրա համար, որ դա լավ է կամ վատ, այլ որովհետև դա միակ չարյաց փոքրագույնն է, միակ այլ ընտրանքն է, այսպես ասեմ, որը իհարկե էլի շատերի համար անընդունելի է, կոնկրետ օրինակով եկեք խոսենք, ասենք սահմանազատում սահմանագծում է 12 կիլոմետրի վրա, դա պարզ է, չէ՞, որ դա մեծ հաշվով դա լավ բան չէր այն իմաստով, որ Ադրբեջանը կարողացավ առանց մի կրակոցի ստանալ 4 գյուղերը, ճիշտ է, ընդունում ենք սա, մի կողմ եմ դրում, այդ գյուղերը բնիկ հայկական տարածքներ էին, թե Ադրբեջանի Ղազախի շրջանի ադրբեջանցիներով բնակեցված գյուղերին մինչև 90-91 թվականները։ Փաստը նաև, որ Ալիևը կարողացավ սպառնալիքի, պատերազմական սպառնալիքի դա ստանալ։ Հիմա Նիկոլ Փաշինյանը դա Հայաստանում վաճառեց որպես մեծ հաջողություն։ Կանխեցինք պատերազմը։ Կանխեցինք պատերազմը։ Դրա մեջ արդյոք կա
արդար բան, իհարկե կա, եթե մենք չտայինք, արդյոք Ադրբեջանը պատերազմ կմղեր, ես կարծում եմ, որ այո, պատերազմ կլիներ, այդ պատերազմում արդյոք մենք կկարողանայինք հաղթանակ տանել, թե այնուամենայնիվ պարտվելու հավանականությունը ավելի մեծ էր, կարծում եմ պարտվելու հավանականությունը ավելի մեծ էր, այն բոլոր գործիչները, ովքեր հրապարակում խոսում են պատերազմով հարցեր լուծելու մասին, արդյոք նրանք պատրաստ էին նոր պատերազմի, կասկածում եմ, հասկանում եք, այս ամեն ինչը բաներ են, հարցերի մի ամբողջ փունջ է, որը պետք է ընդհանուր նայել եւ ոչ թե վերցնել միայն մի հայտարարություն, այս մեկ այսպես է, մյուս այնպես է, եւ կրկնում եմ, ամենակարևորը, եւ Նիկոլ Փաշինյանն է սարսափում նոր պատերազմից, որտեւ ինքը տեսել է պատերազմը, ինքը հասկանում է, որ դուք նշեցիք, չէ՞, 44-օրյա պատերազմի այդ հայտարարության տակ ինքն է իր ստորագրությունը, եւ դա ճիշտ է, այո, եւ պատմությունը այդպես է գրվելու, որևէ մեկը չի հիշելու, որ օրինակ ասենք, չգիտեմ, Սերժ Սարգսյանի, Ռոբերտ Քոչյանի կամ Լևոն Տեր-Պետրոսյանի ժամանակ, օրինակ, ենթադրենք, մենք լավ չենք զինվել, օրինակն եմ ասում, հա, կամ Քոչյանը Ղարաբաղին հանեց, հա, ոչ մեկը դա չի հիշելու, մնալու է մենակ այդ 4 այդ տողնա մնալու, մնացածները լինել ամեն ինչ լինելու է մեկնաբանություն, բայց քանի որ այսօրվա դրությամբ հայ հանրությունը շատ ավելի ռացիոնալ է դարձել, իրական դաշտ է վերադարձել, ինքը այլևս չի հավատում ոչ Արցախով ոսկեպարով Արցախ վերադարձին, եւ արդեն սկսել է ինքնա քննադատել, ուրեմն հետևյալ օրինակ բաները, որ շատ տարածված էին, Արցախի հարցը լուծված է, Արցախի հարցը փակ է, պետք լինի Բաքուն էլ կգրավեն, Քուր Արաքսյան միջագետ, նոր պատերազմ, նոր տարածքներ, այս ամեն ինչը արդեն այնքան մարդկանց, մարդիկ այնքան են վերադարձել ուրեմն բանի դաշտ, իրատեսության դաշտ, որ նախքին խոսքերը այլևս չեն աշխատում, իսկ ընդդիմությունը, հայերենի ընդդիմությունը շարունակում է աշխատել այդ նախքին բաներով, նախքին լոզունգներով, նախքին այն բաներով, որոնք քաղաքական դիվիդենդներ էին բերում, դրանալով չեն աշխատում, նշանակում է Թաթուլ, Նիկոլ Փաշինյանի կառավարությունը ձեր գնահատմամբ կհեռացնի նրանից ավելի խաղաղասեր ուժ, թե կարող է նաև այդ ռազմահայրենասիրական, դուք ասում եք անպատասխանատու հայրենասիրություն, հա, այդ օրակարգը գրկած մի ուժ կարող է վերադառնալ եւ մարդկանց մեջ արտնացնել այդ մենք պետք է հաղթենք, Թուրքին ծնկի բերենք այդ լոզունգներով ուժ հաղթի, ի՞նչ եք մտածում։ Ես կարծում եմ Նիկոլ Փաշինյանի իշխանությունից հեռացնելու հարցում, դուք նախ եկեք ճշտենք, ինչպես են հեռացնելու Նիկոլ Փաշինյանը, որովհետև ինքան կարևոր է, դուք ինչա, հա, որովհետև ընտրություններ կա եւ քաղաքարշավ է տեղի ունենում, որովհետև կա սահմանադրական ճանապարհ եւ ոչ սահմանադրական կամ հեղափոխական ճանապարհ, փողոցով զգացվում է, որ չեն կարողանում, չէ՞, անդիմությունը չի կարողանում, հիմա նույնիսկ ԳՇ-ն պահանջեց կաթողիկոսը եւ այլը չհեռացավ, այո, այո, հիմա Նիկոլ նախ կարծում եմ, որ ամենաուժեղ հարվածը Նիկոլ Փաշինյանի դիրքերին կլինի այն, եթե Հայաստանի երկրորդ եւ երրորդ նախագահները քաղաքականության մեջ չլինեն, որովհետեւ Նիկոլ Փաշինյանի իշխանության մնալը պայմանավորված է նաեւ Ռոբերտ Քոչյանի եւ Սերժ Սարգսյանի ընդդիմադիր լինելու եւ հնարավոր վերադարձի սպառնալիքով, հասկանում եք, սա շատ կարեւոր է, եւ քանի դեռ ես միշտ ասում եմ, որ կա լռելիային չպայմանավորված համաձայնություն, որ Նիկոլ Փաշինյանը իշխանություն է նախկին երկու նախագահները ընդդիմություններ, եւ դա ավելի ամրապնդում է Նիկոլ Փաշինյանի դիրքերը, եւ ի դեպ այս վերջի շարժումը ավելի ամրապնդեց Նիկոլ Փաշինյանի դիրքերը, ինչու, դե որովհետև Նիկոլ Փաշինյանը կարողացավ ավելի հասկանալի լինել հայաստանցի մեծամասնության ավելի շատ մարդկանց համար, այսինքն քանի դեռ չի ձևավորվել նոր ուժ, որը կբերի նոր օրակարգ, Նիկոլ Փաշինյանը հավանաբար 2026-ի ընտրություններում էլ կարողանա հաջողության հասնել, իհարկե մենք դեռ վաղը չգիտենք ինչ է տեղ ունենալու, դեռ 2 տարի ժամանակ կա, բայց եթե այս ձևերով գնա, եթե ինչ որ չլինեն ֆորս մաժորային իրավիճակներ, օրինակ Ռուսաստանը դիրքորոշում փոխի, ես ամենուր ասում եմ, այս ստուդիայել եմ ուզում ասեմ, Ռուսաստանի համար Նիկոլ Փաշինյանի վարչապետ լինելը այս պահին ձեռնտու է, շատ պարզ պատճառով, որովհետև իբր
արևմտամետ եւ իբր հակառուս մի քիչ սորոսական Նիկոլ Փաշինյանի գոյությունն է, որ ռուսներին արդարացնում է իրենց հայերին, Հայաստանին չաջակցելը եւ Ադրբեջանին աջակցելը։ Այն պահին, որ նրանք իշխանությունից կհեռացնեն, իսկ ես համոզված եմ, որ ռուսները դա կարող են անել, Ռուսաստանը կարող է Նիկոլ Փաշինյանին իշխանությունից հեռացնել, որևէ ճանապարհով կարող է հեռացնել, այն պահին, երբ որ նրանք իրականացնեն եւ կբերեն իրենց մարդուն, այդ ժամանակ նրանք նաեւ պարտավորություն կունենան Հայաստանի նկատմամբ քաղաքականությունը փոխելու։ Բայց քանի որ այս պահին Ռուսաստանի շահերից չի բխում կորցնել Ադրբեջանի նման եւ Թուրքիայի նման թանկարժեք գործընկերոջ, հանուն հավերժ Ռուսաստանի հետ այս գաղափարախոսության ջատագով Հայաստանի, նրանք Հայաստանում իշխանապողության մասին չեն մտածելու։ Թուրքիայի եւ Ադրբեջանի մասին մեր գիտակցության մտածողության մասը եղել, միգուցե նաեւ ինքնության մասը եղել մշտական կոնֆլիկտի արկայությունը այս երկու պետությունների հետ եւ քաղաքական քաղաքացիական այն խմբերը, որոնք այդպես չեն կարծել, որոնք կարծել են, որ հնարավոր է նաեւ այսպես արճակատման տրամաբանությամբ չհարաբերվել այս երկու հարևանների հետ, դրանք Թուրքիան դավաճան է եւ այլն, եւ այլն, գիտենք, հա, այդ լոզունգները, իսկ իսկական հայը շատ հաճախ նա է բնութագրվել, ով կողմնակից է բոլոր պարագաներում, այսպես հողահավաքության, պատերազմական տրամաբանության, այսինքն կարճ ասած, ով դեմ է արևմտյան Հայաստանը, Արցախը, 7 շրջանները, Քուրը, Արաքսը, ատրպատականը, Ջավախքը, Նախիջևանը հետ բերելուն, դա իսկական հայ չի, դա, չգիտեմ, թրքաբարո է եւ այլն, եւ այլն։ Նախ այս տրամաբանությունը ինչ է մեզ տվել որպես պետություն, որովհետեւ կներեք, բայց մենք երկար տասնամյակներ ապրել ենք այս տրամաբանության մեջ, մեր քաղաքական գործիչները, Նիկոլ Փաշինյանը, նախկին նախագահները, շատերը եղել են սրա կրողը, հա, եւ դա դարձրել է նաեւ քաղաքականություն։ Սևրի մասին են, չէ՞, այսօր իշխանությունները նաև խոսում։ Եվ ձեր ընկալմամբ, որը պետք է լինի այն լեզուն, որը կդարձնի Հայաստանի գոյությունը հավիտենական այսքան վտանգավոր հարևաններ ունենալու պարագայում։ Շատ պարզ է, պետք է նայես քարտեզին, տեսնես հարևանները ով են եւ ըստ դրա առաջ շարժվես։ Հիմա ես կարող եմ նաև ասել, որ այ եթե Հայաստանը կարողանա ծնկի բերել Ադրբեջանին եւ Թուրքիային, ինչու ոչ, այո, ինչու ձեր նշածին ես կարող եմ էլի տարածներ ավելացնել։ Երազանքը, որտեւ սահմաններ չունի, բայց քաղաքականությունը երազանք չէ, քաղաքականությունը կոնկրետ հաշվարկ է։ Դու հաշվարկ ես կատարում, կարող ես թե չես կարող։ Հիմա որ ասում ենք մենք հային միայն կազենքով փրկություն, ասենք 2 միլիոնանոց կամ 2.5 լավ 3 միլիոնանոց Հայաստանը, որի բնակչությունը ծերանում է, որտեղ արտագաղթի բարձր տեմպեր կամ որտեղ դեմոգրաֆիկ աղետալի վիճակ է, որտեղ կա Երևան եւ մնացած տարածքներ, որտեղ մարդիկ փորձում են հեռանալ եւ գալ Երևանում ապրել, ինչ ձեւով եք պատկերացնում նրա հավիտենական պայքարը, ասենք 100 միլիոնանոց Թուրքիա եւ 10 միլիոնանոց Ադրբեջանի դեմ։ Ես սա չեմ պատկերացնում եւ ես սա համարում եմ ուղղակի արկածախնդրություն։ Մենք ինչ ռեսուրսներով մենք կարող ենք հավիտենական կռվի մեջ լինել Ադրբեջանի եւ Թուրքիայի, ես դա չեմ հասկանում։ Իրավապես չեմ հասկանում։ Այս հիմա լսում եմ ձեզ քննադատողների խոսքը, որ դուք պարտվողականություն եք քարոզում։ Դե լավ, հիմա ուզում եք ուրիշ բան ասեմ։ Մենք պետք է ուրեմն Հայաստանի մաս համարենք նաեւ Սեբաստիան, Խարբերտը, միջև Պոլիս, միջև Բաքու, հետո, այսինքն սա ի՞նչ է, սա ի՞նչ է, ես չեմ հասկանում։ Վանո Սիրադեղյանը մի խոսք ունի, ասում է, եթե դու Հայաստանում չես ապրում, քո համար ի՞նչ տարբերություն, Հայաստանը մեծ է, թե փոքր է։ Պետք է իրատես լինել, պետք է վերադառնալ իրատեսության դարձ։ Այդ մարդկանց ես ուրիշ բան կասեմ, բա որ ժամանակին 42000 քառակուսի կիլոմետր էր, չասեմ Հայաստանի Հանրապետությունը, բայց գոնե հայկական ուժերի վերահսկողության տակ եղած տարածքները, այդպես ասողներից քանի հոգին գնացին Ֆիզուլիում, Աղդամում եւ Ջեբրայելում տուն կառուցեցին
եւ քանիսը իրենց տները կառուցեցին Երևանի կենտրոնում այդ նույն ասողները։ Հա գիտեք ինչ կա, չի կարելի էլի պետության ճակատագրի հետ ուղակի խաղալ։ Ու գիտեք ինչն է զարմանալի, հայ մարդը, կոնկրետ նշած ձեր այդ անձը ենթադրենք, ով հիմա մեզ լսում է ու ասում է սրանք թրքասերներ են, ընտանեկան հաշվարկների մեջ շատ ռացիոնալ է այդ իր հաշվարկը, կոպեկը կոպեկին ճիշտ հաշվում է, հարևանի հետ ոնց հարաբերվի եւ այլն։ Բայց հենց որ գալիս է պետությանը, չէ՞, մի անհասկանալի բան է, ինչ ասեմ, շռայլություն կա, որ հա դե պետությունն է էլի, չի կարելի ուղղակի այսպես, չի կարելի ուղղակի։ Տեսեք, Փաշինյանը առաջարկում է մի գաղափար, իրական Հայաստանի կոնցեպտ, ասում է վերջերս խոսում էր իր կուսակցական ժողովում, ասում է վերջին 1.5 տարվա ընթացքում ենք սա գեներացրել, դա բխել է մեր ժողովրդից եւ մենք նոր ենք լսում մեր ժողովրդին, այս ժողովրդը չգնաց այս դիմադի շարժման հետևից, քանի որ դա իր գաղափարախոսությունն էր, մենք վերցնում ենք իրենից, ձեզ համար ինչ է իրական Հայաստանը եւ ինչու է Փաշինյանը այս կոնցեպտը առաջ բերում, ինչ է մտածում, որովհետեւ ասում են սա մեսիջ է Թուրքիային, Ադրբեջանին, դավաճանում է մեր նվիրական երազանքներին, նրանց պահանջներն է կատարում, մի խոսքով դուք ինչպես եք սրան նայում։ Եթե Փաշինյանը այն ինչ որ հիմա անում է, ինքը դա աներ, ասենք պատերազմից առաջ եւ իշխանության գալուց հետո, շատ ուրեմն իրատես հայեր ուղակի կամ անուղակի կպաշտպանային նրա գաղափարները։ Քանի հոգի։ Կարծում եմ շատերը, շատ-շատ իրատես մարդիկ կպաշտպանային դա, չեմ կարող հիմա թվերով ասել, բայց քանի որ պարտվելուց հետո է դա անում, դա անում է ստիպված եւ արդար է բոլոր այն քննադատությունները Փաշինյանի հասցեին, որ նա թուրք-ադրբեջանական պահանջներն է կատարում։ Հիմա ինչքան էլ ուզում են հերքեն, պարզ չի, որ Ադրբեջանն ու Թուրքիան են պահանջում, որ մենք սահմանադրության այդ նախաբանից, այսինքն այդ հռչակագրի հատվածից հանվի։ Հետո հոսա նոր պատմություն չի։ Մենք այս նորա, որ մենք այսպես ցավագին ենք ընդունում։ Միշտ էլ Թուրքիան դա ասել է, միշտ էլ Ադրբեջանն ասել է։ Պարզապես այն ժամանակ մենք հաղթած էինք ու հարբած էինք, չէինք լսում այդ բաները։ Այդ բաները մեզ բան, կամ հիմա շատ դեպքերում շատ ավելի էմոցիոնալ եւ ցավոտ ենք տանում Ալիևի յուրաքանչյուր հակահայ հայտարարություն։ Ու դրանք առաջի անգամ չեն արվում, ուղղակի պարտված ժամանակ, ստորացված ժամանակ, կապիտուլյացիա ենթարկված ժամանակ շատ ավելի դու զգայուն ես դառնում։ Միշտ էլ այդ խոսակցությունները եղել են։ Հայաստանը հայտնվել է մի իրավիճակում, երբ որ կարող է այս պահին, այս պայմաններում փրկել Հայաստանի Հանրապետությունը 30,000 քառակուսի կիլոմետր տարածքով մեր ինքնիշխանությունն ու անկախությունը։ Սրանից ավելի ես չեմ պատկերացնում, որ այսօր որևէ այլ իշխանություն էլ լինի, մենք կարող ենք դա անել։ Հետևաբար այս պահի դրությամբ Փաշինյանը արտահայտում է հիմնական այն հնարավորը, որ մենք կարող ենք ունենալ։ Եվ այստեղ լավի ու վատի խնդիր չկա, հայրենասիրի ու չհայրենասիրի խնդիր չկա։ Հիմա ես միշտ զուգահեռներ եմ անցկացնում, երբ որ 1918 թվականին Հայաստանի հիմնադիր հայրերը համակերպվեցին թուրքական վերջնագրի հետ եւ համաձայնվեցին, որ Հայաստանը 10,000 քառակուսի կիլոմետրով տարածք է միայն լինելու, այդ մարդիկ չէին ուզում մեծ Հայաստան։ Այսինքն մեծ Հայաստան ճուզողը Քաջազնունին, Խատիսյանն, Նիկոլ Փաշինյանն, այդ իրանք են մեծը։ Ես կարծում եմ ամեն մի հայ ուզում է ավելի մեծ Հայաստան։ Ուղղակի որոշ հայեր հաշվարկ են կատարում, որ դա հնարավոր է կամ հնարավոր չէ, այլ հայեր ուղղակի այդ հաշվարկը չեն կատարում եւ առաջնորդվում են, ինչ ասեմ, ինչքան մեծ, այնքան լավ սկզբունքով։ Յուրաքանչյուր պետություն ժողովուրդը ունեցել է լավագույն ժամանակաշրջանը, այսօր եվրոպական գրեթե բոլոր պետությունները ունեցել են կայսերական շրջաններ, իրենց բումը, հա, բրիտանական թագավորությունը, որը երկրորդ համաշխարհից հետո կորցրեց իր գաղութների զգալի մասը եւ ամենամեծ վնաս կրած պետություններից էր որպես այդպիսին, հա, Իսպանիա, Հոլանդիա, ամենակարևոր երկիանունը չեք տալիս, Օսմանյան կայսրությունը։ Այո, Օսմանյան կայսրությունը առաջի աշխարհամարտից հետո ինչքան տարածքներ ա կորցրել։ Բայց դրանք մի պա եկավ, եկան իրենց բնական սահմանների մեջ, իհարկե հարևաններից որոշներ զավթումներ ունեցան, հա, Էլզաս, Լոթարինգիա, Ֆրանսիա, Գերմանիա կոնֆլիկտ եւ այլն,
բայց դրանք համակերպվեցին իրենց սահմանների, իրենց բնական տարածքի հետ։ Հայաստանի պարագայում այս անցումը զուտ հոգեբանության մակարդակում շատ դժվար է տեղի ունենում։ Էլ չասած իրականության մեջ մենք դա ոնց ենք իրականացնելու, չգիտեմ։ Ասենք մարդիկ կան, ասում են, ինձ այսքան փող տաս, Թուրքիան կվերացնեմ Ադրբեջանն էլ հետ հայաստանյան քաղաքական տիրույթում էլ, բայց եթե լուրջ խոսակցության գանք, ինչու է այդ անցումը ցավոտ մեր հանրության համար։ Ցավոտ է, որովհետև մենք 30 ինքնությանն ես խփում։ Չէ, որովհետև 30 տարի ուրեմն մենք ունեցել ենք մի իրավիճակ, երբ որ ինչ որ տեղ նաև մենք թելադրողի դիրքերում են եղել, մասնավորապես Ադրբեջանի հետ բանակցություններում, մենք կարողացել ենք մեր զինվորը կանգնած եղել 42000 քառակուսի կիլոմետր տարածքի վրա, մեզ ամեն օր սպառնալիքներով մեզանից բաներ չեն փոկել, հա, եւ հիմա մենք հայտնվել ենք մի այլ իրավիճակում, երբ որ կորցրել ենք 12000 քառակուսի կիլոմետր տարածք եւ մի կողմ եմ դնում, դրանք բնիկ հայկական հողեր էին, մի մասներ հայկական, կամ այնտեղ հայեր են ապրել, չեն ապրել, Ֆիզուլին հայկական է թե չէ, Ջեբրայելը հայկական է, ամեն ինչ մի կողմ եմ դնում։ Փաստացի 30 տարին մի ամբողջ ցերնդի կյանք է, չէ՞, 30 տարի։ Եվ մենք իմացել ենք 42000 քառակուսի կիլոմետր տարածքով Հայաստան, այսինքն Հայաստան այնտեղ, որտեղ կանգնած եղել հայ զինվորը։ Հիմա այդ սահմանները իջել են 30000-ից էլ պակաս, եւ չէր կարող էլի, այսինքն այդքան հանգիստ այս ժողովուրդ այս ամեն ինչը մարսել, գումարած նրան, թե մենք ինչ մեծ զոհողություններ ենք տվել, որևէ մեկը հաշվարկ կատարելա, թե մենք ինչ ենք կորցրել, ուրեմն 94 թվականի 91-94 թվականների պատերազմը մի կողմն եմ թողնում, որովհետև դա մի պատերազմ էր, որը հավանաբար անխուսափելի էր։ Իհարկե, այստեղ էլ կարող են վեճեր լինել նաև, հա, բայց ընդհանրապես պատերազմն էլ կարելի է վիճել անխուսափելի, թե չէ։ Բայց ամեն դեպքում մի հատ դու գինը մի հատ լա հաշվեք, մենք ինչ գին ենք վճարել։ Հայաստանն ու Արցախը ինչ գին է վճարել։ Զոհեր, քանի հազար զոհ, այսինքն 10000-ից ավելի զոհ, 30000-ից ավելի վիրավորներ, չհաշված այն կողքի էֆեկտները, որ եղել են, ուրեմն 100 հազարավոր ընտանիքներ, որոնք 2 տարի դողացել են, թե իրենց որդին վերադառնալու է բանակից, թե չի վերադառնալու, կանգնած լինելով բան։ Դու այդ մոռացեք այդ կենացները, որ բանակի կենաց են խմել։ Ներքուստ մարդիկ շատ մեծ վախեր են ունեցել, եւ հազարավոր ընտանիքներ, այս թիվը ես հանգիստ կարող եմ ասել, 14 տարեկան լրանալուն հետ իրենց երեխաներին դուս են տարել Հայաստանից, որպեսզի նրանք չծառայեն հայկական բանակում։ Կարող է այդ նույն ծնողները հրաապարակավելի կենացներ են ասել, բայց իրենց երեխաներին դուս են տարել։ Այսինքն Հայաստանը կրել է շատ, Հայաստանը եւ Արցախը մեծ զոհողություններ են կրել։ Ես չեմ հաշվում, որ Հայաստանը տարածաշրջանում վերածվել է, ինչ ասեմ, անկյուն մղված պետության։ Ես չեմ այն առավելությունները, որ մենք կարող ենք ստանալ, եթե բոլոր էներգետիկ կոմունիկացիոն ճանապարհները անցնեին իրենց բնական ճանապարհով Հայաստանի տարածքով։ Այսինքն, այս ամեն ինչից հետո պարզ է, որ հանրությունը պետք է շատ ցավով է ամեն ինչ ներ։ Բայց ո՞րն է այդ նոր լեզուն, որը նախ ժողովրդի լեզուն է, այսինքն Ադրբեջան-Թուրքիա դրանց հետ հարաբերվելու լեզուն, որը նվաստացուցիչ չի լինի, բայց որը պատերազմական էլ չի լինի։ Կա այդպիսի կոնսենսուս այն լեզու։ Այստեղ, գիտեք, ես այդ մասին միշտ եմ մտածում, եւ ինձ մեր նման մտածողների քննադատներն ասում են, տեսեք, դուք ժամանակին ասում եք, որ պետք է գնանք փողզիջումների, բայց տեսեք, Ադրբեջանն ու բանը Թուրքիան ստացել են ավելին, քան դուք ասում եք, բայց էլի հանգիստ չեն, էլի չեն գնում, հա, այդ մարդիկ բայց հաշվի չեն առնում ժամանակի գործոնը, որ այն ինչ հնարավոր էր ստանալ հաղթած ժամանակ, դու չես կարող ստանալ պարտված ժամանակ։ Հիմա վերադառնալով այդ լեզվին, այս պահի դրությամբ իրատեսորեն Հայաստանը հավանաբար պետք է ավելի շատ սևեռվի նրա վրա, որ մենք կարողանանք պահել Հայաստանի Հանրապետությունը, եթե միջանցք չտանք ավելի լավ, որովհետև ես կարծում եմ, որ միջանցքի թեման փակ չէ, միջանցքի թեման սրի նման մեր վրա պահված է,
ինչ զարգացում կլինի եւ նաեւ անկլավների թեման մենք դեռ պետք չի դալ մոռանալ Արցվաշեն եւ 4 Այո եւ անկլավների թեման եթե մենք կարողանանք առանց այս հարցերում զիջումների գնալու եթե այս սերունդը եւ առաջկա 15-20 տարիներին մենք կարողանանք պահել Հայաստանի Հանրապետության 30,000 քառակուսի կիլոմետր տարածքը եւ այն մնա անկախ եւ ինքնիշխան պետություն Դա ես կհամարեմ զարմանահրաշ նվաճում։ Զարմանահրաշ նվաճում, որ մենք այսպիսի սարսափելի պարտությունից հետո գոնե դա մենք կարողացանք պահել, որովհետև էլի մենք պետք է գնանք պատմություն եւ տեսնենք թե ասենք նույն 100 տարի առաջ նմանատիպ մոտավորապես բանը դրվագը ինչպես ավարտվեց, 60,000 քառակուսի կիլոմետր տարածքով Հայաստանի կեսը վեց շաբաթների ընթացքում մենք կորցրեցինք ես հատուկ եմ օգտագործում մենք կորցրեցինք որովհետև պատերազմում հաղթում եւ պարտվում է պետությունը ես չեմ ուզում մատը ստնկեմ օրվա քաղաքական իշխանության ուղղությամբ այսօր չեմ ուզում բացառապես միայն մեղքը բարդել Նիկոլ Փաշինյանի վրա թեև համարում եմ թիվ 1 մեղավորն ու պատասխանատուն եւ 20 թվականին չեմ ուզում միայն մեղքը ուղղել բյուրո կառավարության վրա, այսինքն դաշնակցական կուսակցության վրա։ Այսինքն դա մենք ենք պարտվել, պետությունն է պարտվել։ Եվ եթե մենք այն ժամանակ կորցրեցինք, կեսը կորցրեցինք մեր տարածքների, իսկ մյուս կեսը խորհրդայնացվեց, մենք կորցրեցինք անկախությունը, եթե այս անգամ մենք կարողանանք պահել Հայաստանի ինքնիշխանությունն ու անկախությունը, մեր սերնդի համար այս մեծ ցավագին վճարներից հետո այս աղետից արհավիրքից հետո դա ես կհամարեմ զարմանահրաշ նվաճում եւ կարծում եմ այն փորձագետները ովքեր պնդում են որ Ռուսաստանը նպատակ չունի ԽՍՀՄ 2 ես կարծում եմ որ ես համաձայն չեմ նրանց տեսակետի հետ որովհետեւ Ուկրաինայի պատերազմը հենց ԽՍՀՄ 2-ի մասին է Եվ եթե այդ պատերազմը ընթանա այն սցենարով, ինչ որ Ռուսաստանն է նախատեսել, մեր տեղը ԽՍՀՄ 2-ում, այսպես ասեմ, հա, սպասելիքներ գոնե կան, որ մենք կլինենք դրանցից մեկը, որ շահառուներից մեկը, այսպես ասենք, հա, շահառուներից։ Բայց նաև ես ուրիշ բան եմ այս թեմայով ուզում ավելացնել, Ռոբերտ, բայց դա էլ կարող է լինել չարյաց փոքրագույն, գիտես։ Այս սցենարը, որ հիմա մենք անվանում ենք անընդունելի, չէ՞։ Ես համարում եմ անընդունելի, հավանաբար դուք էլ եք համարում անընդունելի, բայց կարող է ստեղծվել մի իրավիճակ, որ հենց ԽՍՀՄ 2-ը համարվի հայոց փրկություն։ Ինչպես ինչու ոչ որոշ հայեր 1920 թվականի դեկտեմբերի 2-ը համարեցին փրկություն։ Դա այլ բան էլ ուներ, չէ՞, մասել ուներ, երբ որ կա ավելի մեծ վտանգ։ Դե էտ եմ ասում, կարա լինի, էլի։ Թուրքական հարցակում։ Բայց հենց էտ եմ ասում, կարա լինի նորից թուրք-ադրբեջանական հարցակում եւ փրկության համար չակերտների մեջ կարող ենք դա ասել, հանկարծ Հայաստանը հայտնվի մի այլ մեծ ձև, մանավանդ որ դա քաղաքականորեն դա այստեղ սպասարկողներ կան։ Ահա, եւ այդ սպասարկողներին ես չեմ ուզում պիտակավորեմ, որտեւ այդ սպասարկողները հայ քաղաքական հավաքական մտքի կրողներն են։ Հասկանում եք, սրանք անհատ մարդիկ չեն։ Եվ մենք հիմա գիտեք, մենք խոսակցությունը գիտեք ինչի ենք տանում, ասենք Հայերը ընդհանրապես ուզում են անկախություն, թե չեն ուզում։ Այստեղ մի հարց, այդ հարցին հենց հիմա կպատասխանեք։ Ձեր ասածից բխում է, որ Հայաստանը կարող է լինել ինքնիշխան եւ անկախ պետություն, եթե դրան չխոչընդոտի Թուրքիան եւ Ադրբեջանը, երբ որ նրանք մեզ հարվածներ են հասցնում, եւ եթե մենք նրանց հարվածներ հասցնենք, ինչ որ մի այդքան հզոր լինենք եւ հասցնենք ինչ որ մի օր, հա, Նշանակում է մենք հարվածում ենք նրանց ինքնիշխանության սյունին։ Ինչից օգտվելու է Ուկրաինայի դեմ պատերազմող պետությունը։ Եթե մենք ընդունում ենք այս փող կապակցվածությունը եւ փող ազդեցությունները, պետք է որ լիներ համընդհանուր շահ սրանց հետ, որ իրար ցավեցնելով, իրար մաշեցնելով, արյունալի պատերազմներով մորթելով կարող է օգտվել ընդհանրապես երրորդ ուժ, որը կրկնի 1920 թվականի դեկտեմբերի 2-ը հայերի համար, իսկ 20 թվականը եւ 21 թվականը
ընդհանրապես հարավկովկասյան պետությունների համար, բայց այդ շահերի ընդհանուր շահի ձևակերպումը ես չեմ տեսնում քաղաքական գործիչների մակարդակում, ասենք Փաշինյան, Ալիև, չգիտեմ վրացիները ոնց են, հա, այսինքն մենք գանք մի այնպիսի կոնսենսուսի, որ իրար անկախությանը չվնասենք, որ չօգտվի այդ խսեմ երկուսի շահառուն։ Այ կխնդրեմ այս հարցին էլ անդրադառնաք։ Ահա նախ սկսեմ նրանից, որ ես ուզում եմ հետևյալ հարցը դնել։ Ընդհանրապես մենք անկախության համար պայքարել ենք, թե չենք պայքարել։ Օրինակ 1918 թվականին մեր անկախությունը պայքարի հետևանքը եղել, թե չի եղել։ Հիմա միանգամից իմ առաջ կդնեն Սարդարապատը, չէ՞։ Սարդարապատի ու Բաշ-Աբարի հերոսամարտերը։ Բայց ես էլ ուրիշ փաստեր կարող եմ դնել, որ օրինակ այդ անկախությունը հանգամանքների բերումով է եղել, եւ 18 թվականին որևէ հայ քաղաքական ուժ գոնե Հայաստանի այսօրվա տարածքում չի պատկերացրել Հայաստանի անկախությունը։ Հա, Հայաստանի անկախությունն ու ազատագրությունը տեսել է արևմտյան Հայաստանում, բայց այս Հայաստանում չի տեսել։ Նույն հարցը կարող եմ դնել 90-91 թվականներին, արդյոք կար իրոք անկախության, այսպես ասեմ, հա, շատ ուժեղ պայքար։ Որոշ փուլից իհարկե կար, բայց ասել, որ մենք անկախության համար այդպես շատ մեծ նվիրական պայքար ենք մղել, այդտեղ ես լուրջ վիճելի եւ բացեր եմ տեսնում, այդքան էլ այդպես չէ։ Այսինքն որոշ դեպքերում կամ այսպես ձևակերպեմ, հա, պատմությունը եթեներ չի սիրում այնուամենայնիվ, եթե ուրեմն Ռոմանովների Ռուսաստանը չտրոհվեր, հա, ռուսական կայսրությունը 17 թվականի փետրվար մարտյան հեղափոխության արդյունքում Նիկոլայ ցարը հրաժարական չտար, մենք անկախություն կունենայինք, թե չէինք ունենա։ Ես ենթադրում եմ, որ չէինք ունենա, որովհետև մենք շատ ամուր կերպով բռնել ենք ռուսական փեշից, և միշտ մտածում ենք, որ այդ փեշից մենք պետք է բռնած մնանք, որովհետև առանց դրա մենք ապագա չունենք։ Հիմա վերադառնալով ընդհանուր այս շահին, անկախությունը որպես հարավկովկասյան պետությունների ընդհանուր շահ, չվնասել իրար, որ չվնասվի այդ կասկածի տակ, չդրվի այդ գաղափարը։ Շատ լավ կլիներ, եթե այս խոսակցությունը մենք կարողանայինք սկսել այն ժամանակ, երբ որ հաղթած էինք, որպեսզի կարողանայինք նաև ինչ-որ բան ակցելու համար ինչ-որ բան ունենայինք տալու, որտեղ հիմա Ալիևը ճիշտ հանդես է գալիս այն ոչ մի թիզականության տեսանկյունից, ինչ մենք ենք հանդես գալիս ժամանակին։ Հայկական տեսանկյունից ես չգիտեմ Էրդողանը ինչ է մտածում Հայաստանի ապագայի համար, ոչ էլ Պուտինն ինչ է մտածում, եւ ոչ էլ Ալիևն ինչ է մտածում, բայց ես կարող եմ ասել, թե մենք ինչպես պետք է մոտենանք։ Ես կարծում եմ, որ երկարաժամկետ կտրվածքով Հայաստանի անկախության ճանապարհը անցնում է Թուրքիայով։ Եվ քանի դեռ մենք, էլի ոչ պոպուլյար բան եմ ասում, հա, քանի դեռ մենք Թուրքիայի հետ չունենք նվազագույն հարաբերություններ, մեր անկախությունը միշտ էլ կախված է լինելու ձեր նշած Ուկրաինայի դեմ պատերազմող պետության քմահաճույքներից։ Սա պետք է գիտակցել։ Հիմա հաջորդ հարցը կարող ենք տալ. արդյոք Թուրքիան ուզում է Հայաստանի վերացումը։ Նրանք, ովքեր այս պնդումն անում են, պետք է հետևյալ հարցին պատասխանեն. եթե Թուրքիան իրավամբ ուզում էր Հայաստանի վերացումը, ինչու այդ ուղղությամբ քայլեր չի կատարել։ Նկատի ունեմ այս հանրապետության, ասենք 91 թվականից, ինչն է իրեն խոչընդոտել, որ ինքը, ասենք, ռազմական հարցակում սկսի Հայաստանի հանրապետության։ Ռուսասերները կասեն Ռուսաստանն է խանգարել, արմատասերները կասեն Ամերիկան է խանգարել եւ չի հարցակվել Թուրքիան։ Ես կարծում եմ, որ Հայաստանի գոյությունը մի Հայաստանի, որը թուրքական տեսանկյունից ճանաչում է իր չափն ու սահմանները, Թուրքիայի համար ընդունելի տարբերակ է։ Ես կա Ադրբեջանի դեպքում կարող եմ կասկածնել ունենալ, որտեղ հատկապես այսօր, երբ որ Ադրբեջանը իր հաղթանակներով հարբած է եւ ինքը հավանաբար կցանկանար էլի բաներ փոկել մեզանից, Թուրքիայի դեպքում ես կարծում եմ Հայաստանը, այս տարածքով Հայաստանը Թուրքիայի համար, ժամանակակից Թուրքիայի համար ընդունելի է, եւ դրա ակունքները ես տանում եմ միջև առաջին հանրապետության հիմնադրում։
որովհետև առաջին հանրապետության հիմնադրման հիմնադրումը հնարավոր եղավ նաև այն պայմաններում, երբ որ Թուրքիան ուզում էր տեսնել Անդրկովկասը որպես բուֆերային գոտի եւ Անդրկովկասյան 3 հանրապետությունները բուֆերային գոտի իր եւ իր մշտական մրցակից Ռուսաստանի միջև։ Բայց չի ուզում տեսնել Հարավային Կովկասի երկրները իր դեմ ցատկահարթակ։ Իհարկե, իհարկե չի ուզում եւ դա մենք մեր պատմության մեջ Գյումրի ռազմաբազան ցատկահարթակ է, թե պաշտպանական միջոց է։ Ոչ այն է, դա ռուսական շահերը սպասարկող, ռուսական շահերը արտահայտող բաներից մեկն է, այսպես կարող եմ ասել։ Մենք ժամանակին այդ մասին քիչ ենք խոսել, բայց մենք ժամանակին ամեն ինչ արել ենք, որ միշտ թուրքերին նյարդայնացնենք։ Անընդհատ մենք արել ենք քայլեր նրանց վրա տարբեր տղաներ բերելով դրսից, մեկ Ռուսաստանից, մեկ Արևմուտքից, եւ բնականաբար Թուրքիան, որ եթե դու հոգեբանորեն գիտես Թուրքին, նրա պատմությունը, դու հասկանում ես, որ Թուրքը չի սիրում, երբ որ դու մեծ քերիներ ես նրա վրա բերում, որպես նրանց վրա ճշմարտ գործի բան։ Եվ գիտեք, հիմա տեսեք, եթե մեծ քերիները քեզ 7 վիլայեթ են խոստանում, դե ո՞նց է հնարավոր նման բան, ո՞նց կարող են խոստանալ 7 վիլայեթ քեզ։ Այդ քերիները կարող են 7 վիլայեթները գրավել, բայց երբեք քեզ չեն տալու։ Ես չեմ բացառում, որ 7 վիլայեթ կգրավեր ինչ-որ մի հատ քերի, բայց կգրավեր ոչ թե նրա համար, որ մեզ տա, այլ շահերի համար կպահեր։ Այսինքն մենք դեռ այդքան բան ենք, այդքան մանկամիտ է ազգ ենք մնացել, որ պետք է շարունակենք հավատալ այդ երազանքներին, երազներին։ Երկիրն այրին նա ինչի մասն է ասես։ Բայց վերադառնալով մեր խոսակցությանը, ես կարծում եմ, որ մենք Թուրքիայի հետ պետք է ունենանք շատ լուրջ խոսակցություն, եւ ինչքան էլ որ հարվածների տակ հայտնվի այս իշխանությունը Թուրքիայի հետ բանակցելու հարցում, ես կարծում եմ այս իշխանությունը պետք է այդ կապը պահի, այդ կապը անպայման պետք է պահի, հերախոսազրույցները, հանդիպումները, ինչքան էլ որ բարդ լինի, ինչքան էլ որ դժվար լինի, որովհետեւ հիմա ծաղրու ցանակի են ենթարկում Փաշինյանին, որ ասենք, չգիտեմ, Էրդողանի հետ է զրուցել, որ հավանաբար Էրդողանի խնդրանքով, պահանջով, առաջարկով է ճանաչել Պաղեստին պետությունը։ Արարատ Միրզոյանին են ծաղրու ցանակի ենթարկում մեր ընդդիմադիր գործիչները, որ նա խոսում է իր թուրք գործընկեր Ֆիդանի հետ, եւ այլն, եւ այլն։ Բայց եթե Լավրովը կամ Բլինքենը խոսեր մեր մասին, չեն ծաղրի, չէ՞։ Չեն ծաղրի, հա։ Սա դեռ գիտեք ինչի մասին է խոսում, որ այդպես խոսողները դեռևս չեն պատկերացնում Հայաստանի անկախությունը։ Նրանք իրենց դեռևս պատկերացնում են կամ ռուսական օրորոցում, կամ արևմտյան օրորոցում։ Նրանք չեն պատկերացնում, որ մենք անկախ պետություն ենք։ Այ հոգեբանորեն սրա մասին է խոսակցությունը։ Եվ ի վերջո, եթե օրինակներ ենք բերում, եւ դա շահումարում ենք շատ ամոթալի, ես էլ կարող եմ 1918-20 թվականների պայմանագրերից օրինակներ բերել, որ դուք կտեսնեք, թե ինչեր են բանակցել մեր հիմնադիր հայրերը։ Հիմա այդ մարդիկ ինչ չեն ուզեցել ավելի լավ Հայաստան, ասենք թրքասեր են եղել, եւ ընդհանրապես երբեք մենք մեր քաղաքական այս բառապաշարից այս ձևակերպումները հանելու։ Դե գիտեք, երբ որ փաստարկներ չկան, միշտ պիտակները գալիս են աջակցելու, էլի։ Բայց լավ է, որ պիտակները այլևս չեն աշխատում։ Շատ օրինակ բանը ոչ Հայաստանի թուրքացման այս բանը չաշխատեց։ Առանց Թուրքի Հայաստան։ Առանց Թուրքի Հայաստան չաշխատեց։ Ես մի անգամ նույնիսկ ընդդիմադիր գործիչներից մեկին ասի դուք ժամանակի բանը չեք զգում։ Հիմա բան է փոխվել։ Դուք եթե ասեք առանց Ռուսի Հայաստան, կարող է ձեզ միացողներ լինեն։ Հասկանում եք, բան է փոխվել։ Շատ բան է փոխվել մտածողության մեջ։ Հատկապես որ Հայաստանում թուրքեր, ինչքան գիտեմ, չկան այլ։ Հա, չկան, այսինքն ոնց է։ Միգուցե Փաշտյանին նկատի ունենի դեպ ասեմ։ Չգիտեմ, բայց ամեն դեպքում նախ դա ռասիզմ է, անկախ նրանից թուրք բառը կլինի, ռուս բառը կլինի, թե այլ ժողովրդի անունով բառ կլինի, ավստրալացի կլինի կամ ամերիկ, դա նախ ռասիզմ է, հետո երկրորդն էլ դա քաղաքական բան չէ, էլի քաղաքական լեքսիկոն չի, որ օգտագործում են։ Ճիշտ ասած, օրերին սարսափում էի գորշ գալերը կամ նմանատիպ մի խմբավորում Թուրքիայում կանգնեն եւ ասեն առանց հայի Թուրքիա 100,000 հայերին
ասենք, ասենք գնացեք ձեր հայրենիք, ով է շահելու, ով է դուժելու, էլի։ Եկեք մի հարց էլ անդրադառնանք, որը կարծես մի քիչ ստվերվեց, Հայաստանի իշխանությունները ոչ միայն ունեն մի, այսպես ասենք, ընդդիմախոսների բևեռ իդեմս խորհրդանական ընդդիմության եկեղեցու, այլ նաև Արցախի ռազմաքաղաքական էլիտան, որ ամիսներ առաջ եկավ այստեղ, ակնհայտորեն նաև դիրքավորվել է Փաշինյանի կառավարության նկատմամբ քննադատությամբ, հատկապես երբ որ Փաշինյանը վերջերս ավելի կոշտ բառապաշար է նաև օգտագործում, որ Ղարաբաղի կղերաֆեոդալական էլիտան չփորձի Արցախի ժողովրդին օգտագործել ներքաղաքական հարցերում եւ այլն, Սամվել Շահրամանյանը պատասխանով հանդես եկավ եւ հավանաբար կսմթելու համար Փաշինյանին, որ այդքան խիստ մի խոսիր, հիշեցրեց կամ պնդեց այն գաղափարը, որ Արցախում եղել է Հայաստանի պաշտպանության նախարարության մի ստորաբաժանում, դա ՊԲ-ին նկատի ուներ։ Այս սահմանումը, որ Հայաստանի Հանրապետությունը զորքեր ունեցել Ղարաբաղում, ես լսել եմ Ադրբեջանից, որպես մեղադրանք, որ դուք օկուպացրել եք, Հայաստանն է օկուպացրել, եւ Ռուսաստանից։ Ձեր կարծիքով ինչու է պարոն Շահրամանյանը նման հայտարարություն անում, երբ որ սեպտեմբերի 20-ին այդ հայտարարությունը եղավ Արցախի լուծարման, Ադրբեջանի հետ համաձայնություններ եղել, այնտեղ նշել են, որ որոշվել է, որ Հայաստանի Հանրապետության զինված ուժերի մնացորդները դուրս են բերվում, մեկնաբանում են, դե հիմա մարդը շանտաժի սպառնալիքի տակ է եղել, գրել է, հիմա կյանքը փրկելու համար գրել է։ Երևանում ձեր կարծիքով ինչու է նման անհրաժեշտություն առաջացել։ Նայեք, երբ որ մենք խոսում ենք Արցախի ռազմաքաղաքական ղեկավարությունից, որ եկել են Հայաստան, պետք է հասկանալ, որ նրանք անկախ չեն։ Նրանք ուղղակի արտահայտում են ավելի շատ, կարծում եմ, Սերժ Սարգսյանի տեսակետները, որովհետև նաև շատ կարևոր է իմանալ, թե ինչ դերակատարություն են ունեցել Սերժ Սարգսյանը, ես հատուկ եմ նշում Սերժ Սարգսյանը, ոչ թե Ռոբերտ Քոչարյանի։ Սերժ Սարգսյանը Արցախում 23 թվականի սեպտեմբերյան այդ իշխանապահության ընթացքում, սա շատ կարևոր է, եւ մտածել, որ պարոն Շահրամանյանը անկախ ինչ-որ տեսակետ է հայտնում, այնքան էլ բան չի, էլի, այնքան էլ, ինչ ասեմ, իրատեսական չի, գալով նրա այդ, ես կարծում եմ, շատ վտանգավոր հայտարարություններին, գիտեք, քաղաքական պետական գործիչները, որպեսզի իրանց վրայից ինչ-որ մեղքերը բան անեն, հա, պատասխանատվությունը գցեն, ես սա միայն պարոն Շահրամանյանին չի վերաբերում, ես կարող եմ նաև իշխանական շրջանակների, Փաշինյանի եւ նրա թիմի շատ հայտարարություններ կան, որոնք, ուրեմն, մարդիկ ներքաղաքական, երբ որ, նայեք, երբ որ ներքաղաքական պայքար ես բերում այդ հարցերը, ուզած չուզած դու ասում ես բաներ, որոնք աշխատում են քո դեմ։ Կոնկրետ տվյալ դեպքում պարոն Շահրամանյանի ասածը ուղղակիորեն արդարացնում է ադրբեջանական բաները, ադրբեջանի քայլերը։ Եվ դրա դեմ Հայաստանը պատերազմի ամենածանր շրջանում 92-93-94 թվականին դիվանագիտական մեծ ջանքեր է գործադրել, որպեսզի ՄԱԿ-ի բանաձևերի մեջ միշտ օգտագործվի տեղական հայկական ուժեր ձևակերպումը, եւ դա տարիներ շարունակ համարվել է մեր դիվանագիտական ամենալուրջ նվաճումներից մեկը, երբ որ ՄԱԿ-ը այն ժամանակ, երբ որ ՄԱԿ-ը դեռևս հեղինակություն ուներ, այսօրվա ՄԱԿ-ը չէ, որ այսօր ընդհանրապես աշխարակարգը փոխվել է, այն ժամանակ ՄԱԿ-ը եւ նրա անվտանգության խորհուրդը, երբ որ 4 բանաձևեր էր ընդունում, Հայաստանը հսկայական ջանքեր է գործադրել, որ չնշվի Հայաստանի անունը։ Ու հիմա, ասենք, Սամվել Շահրամանյանը, որպեսզի իր վրայից պատասխանատվություն չունենա, չգցի այդ պատասխանություն, ասում է, դե Հայաստանի բանակներ են դեռ։ Հիմա այդ նույն հայտարարությունները Ադրբեջանը վերցնելու եւ օգտագործելու է Հայաստանի դեմ տարբեր միջազգային դատարաններում հայցերի ժամանակ, կասկած չունենալ։ Եվս մի կարևոր հայտարարություն, որ պարոն Շահրամանյանը էլի իրեն արդարացնելու համար, ես հասկանում եմ, որ ինքը ծանրագույն վիճակում է հայտնվել, դա հեշտ բան չէ, հեշտ բան չէ ստորագրել լուծարման հրամանագիր, քիչ առաջ մենք խոսում էինք, որ Փաշինյանի անունն է, չէ, գրվելու, հիմա նույն ձևով գրվելու է, որ այսիշ թվականի այսինչ օրը, երբ որ մենք այն աշխարհում կլինենք,
մեր սերունդները կլինեն, նրանք շատ ավելի ոչ էմոցիոնալ են մոտենալու, որտեղ նրանք կապեր չեն ունենալու մեզ հետ, հասկանում եք, եւ նրանք կարդալու են, որ Արցախի վերջին նախագահ Սավել Շահրամանյանը ստորագրեց Արցախի լուծարման հրամանագիրը։ Հիմա սա իհարկե հանգեշտ չի տալիս պարոն Շահրամանյանին, եւ նա օրինակ ասում է, որ ես փրկեցի 150,000 մարդու կյանք։ Հե, դե եթե փրկեցիր, սա ի՞նչ է նշանակում։ Սա նշանակում է, որ Ադրբեջանը ճիշտ է ուրեմն ասում, որ բռնի տեղահանություն չի իրականացվել։ Դու ստորագրել ես, մարդկանց դուս ես բերել։ Հասկանում եք, ես կարևոր են այս նյուանսները։ Այ ներքաղաքական պայքարում ինչու հաշվի չի առնվում դա, որ պնդել, որ Հայաստանի Հանրապետությունը այլ տարածքում, Արցախում թեկուս զորք է ունեցել, դա կարող է օգտագործվել Հայաստանի դեմ։ Հասկացան ներքաղաքական պայքար, բայց ինչ որ կետեր կան, որ պետք է գոնե ընդհանուր կոնսենսուս չէ լինի։ Հավանաբար, բայց սա արդեն մենք խոսում ենք քաղաքական հասունության մասին, պետական գործչի պատասխանատվության մասին։ Եվ կրկնում եմ, բայց այսպիսի հայտարարություններ նաև անում են ցավոք իշխանությունների ներկայացուցիչները։ Ես տարբեր հայտարարություններով, անուղակի կերպով, արդարացնելով ադրբեջանական թեզերը։ Ես չեմ ասում նրանք հատուկ են անում։ Ես չեմ ասում Փաշինյանը կամ Շահրամանյանը հատուկ են, չէ։ Ուղղակի նրանք միմյանց մեղադրանքների դաշտ մտնելով եւ այս հարցերը բերելով ներքաղաքական դաշտ, անուղակի կերպով, ես չեմ սիրում այս խոսքն ասել, բայց ստիպված եմ ասել, թուրքի ջրաղացին ջուր են լցնում։ Հա, դե լավ ձևակերպում չի։ Իքտա հայացման պրոբլեմ կա այդտեղ էլի, որ դեպքում լցնել, թե ինչ արել։ Այո։ Եվ այլ, բայց մի հարց էլ կա, որ չեմ կարող ձեզ չտալ։ Սարգիս Գալստյան, հայ հանրությունը այս մարդու անունը լայնորեն իմացավ եւ քննարկեց Արցախի բռնի տեղահանումից հետո, երբ որ դուք հրապարակեցիք մի տեղեկություն, որ այս մարդը նշանակվել է Ստեփանակերտի պարետ, եւ դա այն շրջանում ընկալվեց որպես շատերը ճիշտ այսպես համարեցին ձեր նշածը, հա, որոշները նաև իր բարեկամները կասկածի տակ դրեցին, որոշները ասացին, այ հայ դավաճան էր, մնաց ծառայեց, դուք կարծեմ հղում եք արել, որ ես մնում եմ այստեղ եւ կպայքարեմ Փաշինյանի ռեժիմի դեմ, եւ այլ եւ այլ։ Նախ ձեզ դատի տվեցին, թե չտվեցին, որովհետև ի պատասխան ձեր հայտարարությունները նշում են, որ մենք դատի կտանք, դուք էլ ասում եք ավելի լավ, դատի տվեք, ես փաստեր կներկայացնեք։ Կարող եք փակագծեր բացել այս պատասխանից։ Այո, կարող եմ, շատ մանրամասն կարող եմ ասել։ Հատկապես որ այս մարդը արդեն Հայաստանում։ Այո, շատ կարող, շատ մանրամասն կարող եմ ասել։ Առաջին, Սարգիս Գալստյանին ես կյանքում չեմ հանդիպել եւ նրա մասին չի էլ լսել։ Առաջինը սա եմ ուզում նշել։ Իր մասին ես լսել եմ իր բարեկամներից, երբ որ ինձ հետ կապի են դուրս եկել, եւ ասել են, որ այսպիսի մարդ կա, որը եղել է այսինչ պաշտոնների, եւ հիմա ինքը ուրեմն զանգում է իր բարեկամներին, ասում է, որ եկեք վերադարձեք Արցախ, այստեղ ամեն ինչ լավ է լինելու, եւ նաեւ ասել է, որ ինքը նշանակվել է ժամանակավոր կոմենդանտ։ Ես դա լսել եմ իր բարեկամների կողմից, ինձ տրամադրված Սարգիս Գալստյանի խոսքից, որ նրանք ունեցել են Viber եւ WhatsApp կապի միջոցով, հասկանում եք։ Այսինքն դուք իր ձայնը լսել եք, որով ինքը դա ասել։ Այո, իմ աղբյուրը, եւ դա ես գրել եմ, իմ աղբյուրը եղել է պարոն Գալստյանը, հասկանում եք։ Այլապես ես ինչպես կարող էի դա, ասինքն դա ես պիտի հորինեի, ինչ պիտի անեմ։ Ես կրկնում եմ այդ մարդու մասին ընդհանրապես տեղեկություն չեմ ունեցել։ Երբեք իր հետ չեմ հանդիպել։ Իր մասին չեմ լսել։ Ավելի հստակ ձայնագրություն եք լսել։ Այո, ձայնագրությունը։ Ձայնագրությունն են ինձ տրամադրել, որտեղ ես այդքան միամիտ չեմ, էլի, որ այդպիսի կարևոր հարցում ես նման ինչ ասեմ, նման թերացում ունենամ, հա՞։ Անհնար է պատկերացնել։ Ես դա հրապարակեցի եւ ինձ համար շատ անհասկանալի էր այն արշավը, որ սկսվեց իմ դեմ։ Ինձ անհասկանալի էր, որտեղ հիմա ինչն էր կարևոր, իմ ասածը, թե ստուգեն, արդյոք դա ճիշտ է, թե ճիշտ չէ։ Եվ իհարկե նաև մի կարևոր բան, որը մեկը չի ուզում ուշադրություն դարձնել,
Գուցե պարոն Գալստյանը ինքն է ուրճացրել, որ ինքը նշանակվել է այնտեղ ժամանակավոր կոմենդանտ։ Ես չգիտեմ, ասում եմ, ես հողում եմ կատարել ին տրամադրված իր ձայնագրություններից, հասկանում եք, ուրիշ ես աղբյուր չեմ ունեցել։ Հետո այդ մասին ադրբեջանական մամուլը գրեց։ Ձեզ հղում անելով, թե ինչ ուղղությունը։ Չէ, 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 չէ։ Օրինակ մի հատ Աղդամ Facebook-յան էջ կա, որը այդ մասին գրեց։ Եվ բայց ամենակարևոր մի ուրիշ բան կա։ Դուք տեղակեք, որ պարոն Շահրամանյանը լուսարման հրամանագիրը ստորագրելուց հետո պարոն Գալստյանին, այո, պարոն Գալստյանին, Սարգիս Գալստյանին նշանակել է իր աշխատակազմի ղեկավարի տեղակալ։ Լուսարման հրամանագրից հետո, այո, լուսարման հրամանագրից հետո, ինչ եթե չեմ սխալվում, սեպտեմբեր 27 թվագրված։ Ու այս հարցը կարելի է տալ պարոն Շահրամանյանին։ Ինչու ես այս հրամանագիրը ստորագրել։ Հետաքրքիր չի՞ ես թեման։ Հետաքրքիր է, դուք ադրբեջանական հետք եք կասկածում այդ։ Ոչ թե ադրբեջանական հետք եմ կասկածում, ես մտածում եմ, որ եղել են որոշակի պայմանավորվածություններ Արցախի գործող իշխանությունների եւ ադրբեջանցիների միջեւ, որտեղ բանակցում են, չէ՞ իրար հետ։ Եվ լախ էին, չէ՞ գնում գալիս։ Մոռացանք այդ ամեն ինչը։ Թեմաներ քննարկվել են, չէ՞։ Եվ այստեղ ինչ որ ես դավադրությունների համար չեմ ասում սա։ Պարզ է, երբ որ խոսակցության մեջ են մնում, տարբեր թեմաներ են քննարկում։ Եվ նաև ուզում եմ հասկանալ, բացի այդ հրամանագրից, պարոն Շահրամանյանը ուրիշ այլ հրամանագիր ստորագրել է, թե չի ստորագրել։ Այս հարցերն են կարևոր, եւ ոչ թե ես ինչ եմ գրել այդ մասին։ Ինչ վերաբերում է դատի տալուն, չէ, ինձ որևէ մեկը դատի չի տվել, եւ շատ լավ կներ, որ դատի տային, որտեւ այնտեղ հետաքրքիր, որտեւ դատական process-ը ինքը կարար հետաքրքիր նոր բաներ բացահայտեր։ Ես շատ կուզենայի, որ դա դիտար, բայց ես պատրաստ էի, որպեսզի այդ այն ինչ որ ունեի, ես դա ամեն ինչը ներկայացնել։ Ես, այսինքն ես անպատրաստ չէի գնալու։ Եվ ի վերջո ես նաև ուզում եմ օգտվելով այս հնարավորությունից ասել, որ մենք պետք է հարգենք Սարգիս Գալստյանի անմեղության կանխավարկածը։ Ես չեմ ասում, որ ինքը լրտես է, նման իրավունք էլ չունեմ, դա կներ անպատասխանատու բան։ Սա ես նաև ասում եմ ինչի համար, ժամանակին, երբ որ Մուրադ Բոջոլյանին էին դատում, Մուրադ Բոջոլյանին Ռոբերտ Քոչյանի վարչակարգը դատում էր Թուրքիայի օգտին լրտեսության մեղադրանքով, ես լուսաբանել եմ այդ դատավարությունը 2000-ականի 20-քանի տարի առաջ, դատավարությունից իմ մոտ խորը կասկածներ կային, որ Մուրադ Բոջոլյանը, որը հիմա մահացել է, բայց կրել է բամտային այդ 10-քանի տարին, ուղակի Ռոբերտ Քոչարյանն ու նրա թիմը իր նկատմամբ ուղակի հաշվեհարդար էր տեսնում։ Իմ մոտ այդ բանը կա, եւ ես կուզենամ, որ պարոն Սարգիս Գալստյանի իրավունքները ամբողջությամբ հարգվեն։ Եվ պետք է հասկանալ, թե նա ինչի մեջ է մեղադրվում։ Պաստորը նա մեղադրանքը չի ընդունում, թեև ինքնախոստովանական ցուցմունք է տվել, թե լրտեսություն է արել, բայց հրաժարվել է ցուցմունքից, փաստաբանը ասել է՝ միակ ապացույցը ճնշումների տակ տված Սարգիս Գալստյանի ցուցմունքն է։ Սա հետաքրքիր է, այսինքն, չգիտեմ, հրապարակային կլինի դատաբանը։ Ես չեմ կարող ասել, եւ լավ կլինի, որ ամեն դեպքում այդ մարդու անմեղության կանխավարկվածը հարգվի, եւ ընդհանրապես մանրամասնորեն ուսումնասիրվի, թե ինչ պայմաններում է նա նշանակվել, չասեմ Բաքվի ներկայացուցիչ, չասեմ, բայց գոնե ինչ պայմաններում է պարոն Շահրամանյանը նրան նշանակել աշխատակազմի ղեկավարի տեղակալ։ Հասկանում եք, սա ինչ է նշանակում։ Աշխատակազմի ղեկավար էլ չի նշանակել, տեղակալ է նշանակում։ Չեմ հասկանում, սա ինչ է։ Սա ի՞նչ նպատակը, չգիտեմ։ Չգիտեմ ես։ Բայց առաջին իսկ հարցազրույցի դեպքում, եթե պարոն Շահրամանյանին, ով որ պարոն Շահրամանյանին հարց տալու հնարավորություն ունենում, խնդրեմ, թող այդ հարցը տա։ Ինչ պայմաններում է, ինչ պայմանավորվածության արդյունքում է սա եղել։ Եվ ես դրա մեջ միշտ շատ վատ բաներ էլ չեմ տեսնում։ Եվ հիմա հետահայաց եկեք նայենք, էլի կարող է իրոք Արցախից այս ձևով հայաթափումը ամենալավ լուծումը չէր։ Կարող էինք ավելի լավ լուծում ունենալ, կարող էինք այնտեղ հայությանը պահել։ Հիշում եք, երբ որ խոսքեր գնում կա, ուրեմն, կարգավիճակի նշաձողի չեսնելու մասին ու ինչ դավաճան է եւ այլն եւ այլն։ Այսինքն մենք ուզում ենք ամեն ինչ կամ ոչինչ, այսինքն
սա ենք ուզում։ Դե Շարամանյանն ասում էր, այս դուրս գալն էլ հանրաքվե ինչ որ տարբերակ, իրենք իրենց կարծիքը արտահայտել են այս ձևով միասնական դուրս գալով։ Չէ, սա եղել է ռազմական ագրեսիայի սպառնալիքի տակ։ Սա փաստ է եւ պետք չի հիմա բաներ անել, եթե չէ մեղադրանքներ են չեսնել, ես ասում եմ այլ բան։ Կարող ենք մենք անել բաներ, որ չհասներ բռնի տեղահանության, ընդամենը սա եմ ասում։ Ես խորապես համոզված եմ, որ այո հնարավոր է, բայց քանի որ մենք միշտ հաշվարկ չենք կատարում եւ մեր հաշվարկների, քաղաքական հաշվարկների հիմքում չի դրվում իրատեսությունն ու հնարավորությունները, այլ դրվում է երազանքն ու իլյուզիաները, դրա համար միշտ էս արդյունքին ենք հասնում։ Կամ էլ դրվում է հայերը եւ ադրբեջանցիները գենետիկորեն անհամատեղելի են բանաձևը, ով ուժեղ են, այլ հաղթում են։ Դե բայց այդպես ասողը պարզվում է, որ ինքը իր կյանքի կեսը ապրել է ադրբեջանցիների հետ, համագործակցել է ադրբեջանցիների, էլի վատ իմաստով չեմ ասում։ Ապրել է Ստեփանակերտում մի ժամանակ, ծառայել է խորհրդային միության, կոմունիստ ադրբեջանական ԽՍՀ, կոմունիստական կուսակցությանը մի ժամանակ, երբ որ լղիմը ադրբեջանի մաս էր։ Հիմա այն ժամանակ անհամատեղելի չէին, այսինքն վարչակարգերով է պայմանավորված ժողովուրդների համատեղելի կամ անհամատեղելի լինելը, չեմ հասկանում, կամ տարածքով է պայմանավորված, հիմա որ Շուլավեր գյուղում կողքի ապրումը հայն ու ադրբեջանցին, հիմա սրանք անհամատեղելի են, թե անհամատեղելի չեն։ Ուզում եմ ասել, սա էլի խոսում է, ինչ ասեմ, անպատասխանատու գործիչների կեցվածքի մասին։ Եվ այդ անպատասխանատվությունն է, այդ հայրենասեր երևալու այդ բանն է, որ շատ դեպքերում հավաքականորեն մեզ տանում է դեպի աղետների։ Մենք ինչու մենք չկարողացանք հաղթած ժամանակ երկար տարիների ընթացքում որևիցե կոնսենսուսի գալ կարմիր գծերի մասին, որովհետև 30 տարի բոլորս խոսում էինք, ուրեմն պետք լինի ավելի առաջ կգնանք, պետք լինի Բաքու կհասնենք, Բաքվում թե կխմենք, նոր պատերազմ, նոր տարածքներ եւ այլն եւ այլն, եւ դու երբ որ 30 տարի շարունակ ընդդիմությունով, իշխանությունով, մեծով, փոքրով, սփյուռքով, Հայաստանով, Արցախով խոսում ես միայն դրա մասին, պարզ չի, որ այդ պայմաններում որևէ ռացիոնալ բանավեճ չէր կարող կենսունակ լիներ, եւ դա պետք է ոչնչացվեր եւ բնաջնջվեր։ Եվ դուք պատկերացնում եք այսպիսի խոսակցություն, ինչ որ հիմա մենք խոսում ենք, ասենք սեպտեմբերի 26-ի երեկոյան, 2020 թվականի։ Դուք պատկերացնում եք, չեք պատկերացնում, չէ՞։ Դժվար է, չէ՞, պատկերացնել, բայց տեսակ ինչի մենք հասանք։ Ուզում եմ ասել, հիմա նույնը չպետք է հիմա էլ կրկնենք այսօրվա Հայաստանի դեպքում, հասկանում եք, որտեղ միշտ պետք է մտածել, որ վատից վատը միշտ կա։ Հետևաբար այդ էժան հայրենասիրության վրա քաղաքական դիվիդենդներ շահելը որևիցե լավ տեղ չեն տանում։ Շնորհակալ եմ զրույցին։ Ես եմ շնորհակալ այս հնարավորության համար։ Factor TV-ում հյուրընկալել ենք Թաթուլ Հակոբյանին։